հրապարակ ու մեկ ինչպես է գնահատում հասարակության արձագանքը, տեսնում եք պոտենցիալ ձեր ցանկացած քրիտիկական զանգվածը հավաքելու համար? Ես միշտ եմ տեսել եմ այդ պոտենցիալը, որտեղ հավատացել եմ, որ մեր ժողովուրդը իր մեջ ունի այդ ուժը, և մենք բոլորս էլ գիտենք ինչերն են խանգարում, որ այդ ժողովուրդը դուրս գա և պայքարի։ Վախեր ունի անցյալից, ներկայից, և խնդիրն ընդամեն այդ վախերը և այդ հիասթափությունը հաղթարելու մեջը։ Շատ հիասթափեցրին մեր ժողովրդին, շատ խաբեցին, բայց միևնույն է, ժողովուրդը պիտի ուժ գտնի իր մեջ և դուրս գա ու տեր կանգնի իր ճակատագրին, որովհետև ի վերջո իր ճակատագիրն է դա։ Հիմա ես ասեմ, ես հիասթափված եմ, խաբված եմ և դադարեմ պայքարել իմ կյանքի համար, դա նշանակում է ես հանձնվեցի, ես երբևէ չեմ հավատա, որ հայ ժողովուրդը հանձնվող ժողովուրդ է։ Շատ լավ պատմությունը իմանալով հանդերձ, ես գիտեմ, որ բազմիցս ենք մենք եղել այս վիճակում, մենք ցեղասպանվելուց հետո երկիր ենք կառուցել, թռիչք ենք ապահովել մեր ժողովրդին, Խաչատրյաններ ենք ծնել, Համբարձումյաններ ենք ծնել, սա էլ հերթական փորձությունն է։ Այո, շատ սխալներ ենք թույլ տվել, շատ մեղքեր ենք գործել, ես բոլորի մեղքերը հիմա ինձ վրա եմ վերցնում, դրա համար էլ այս հերթական պատճին ենք արժանացել։ Ի վերջո, բացի այս կենցաղային նյութական դաշտից, կա հոգևոր դաշտ, որ իրականում կառավարում է ամեն ինչ։ Մենք պարզապես շատ ենք հոգևորից հեռացել, մենք պարզապես չենք տեսնում մեր արարքների առաջացրած էներգետիկ դաշտը։ Յուրաքանչյուր մարդ, որ իր անգամ երեխայի նկատմամբ սխալ է թույլ տալիս, կամ իր հարևանի նկատմամբ չարություն է ունենում, կամ իր բարեկամի նկատմամբ, դա դառնում է էներգիա և ի վերջո կուտակվելով հիմնում հասցնում է այսպիսի վիճակների։ Էլ չեմ ասում ժողովրդի նկատմամբ սխալ պահվածքի իշխանությունների, ժողովրդի նկատմամբ թալանչական վերաբերմունքի, ժողովրդի նկատմամբ խաբելու վերաբերմունքի, բնականաբար այդ ամենը պիտի կուտակվեր և պիտի մեզ բերեր հասցներ այսօրվա։ Ցավոք, այդ սխալների համար պատասխան տվեցին բոլորովին անմեղ երիտասարդներ, որոնք դեռ չէին հասցրել անգամ համբյուրի մեղքը գործել։ Բայց այդպես է լինում, որովհետև դու պատժվում ես քո ամենաթանկով։ Ազգը ընդհանրական հանրույթ է, և մենք չպիտի իրեն դիտարկենք, որ կպրպես անջատ մարդկանց այդպես խմբավորում, ինքը նաև մի մարմին է, ինքը իր հոգևոր մարմինը մի մարմին է, եթե մենք մարմնապես, ֆիզիկապես տարբեր ենք, անջատ-անջատ ենք, մեր ազգային հոգևոր էներգիան միասնական է, և մենք ճեղքեր ենք առաջացրել այս էներգիայի մեջ, և մենք հիմա պիտի հրապարակ դուրս գալով իրար նկատմամբ հավատ ու դրական էներգիա ներշնչելով, տարածելով, նորից կարողանանք այդ էներգիայի միջոցով հզորանալ և մեր ճակատագրի տերը դառնալ։ Եթե որևէ մեկ ասում է, ես չեմ գա այդ հրապարակ, որովհետև այնտեղ Կարին Տոնոյանն է, կամ չգիտեմ, մյուսն է, ինքը նշանակում է իր ճակատագիրը տալիս է, որ Կարին Տոնոյանը որոշի, մյուսը որոշի։ Ես ընդհանրապես բոլորին հորդորում եմ, ես ասում եմ, եթե այս հրապարակը, եկեք լսվեք հրապարակ, լսրեք այս հրապարակը և ասեք, այս մարդիկ հեռացեք, եթե ես մետով պիտի հանդգնի չէ հեռանա։ Միգուցե առաջնորդների և ծրագրերի խնդիր կա, որովհետև շատ այն ասում են ծրագիր առաջարկեք կամ մարդիկ չեն դեսնում։ Մենք ծրագիր առաջարկեցինք, մենք ծրագիրը հստակ գծեցինք, ինչ է լինելու, ինչպես ենք հեռացնելու Նիկոլին, ինչ է լինելու Նիկոլից հետո և դրանից հետո անգամ ինչ է լինելու։ Դա արդեն անգամ երիտասարդներ են հասկանում, որ բնականաբար սա է ճանապարհը։ Եվ ճգնաժամից դուրս գալու այդ մեթոդը փորձարկված է աշխարհում տարբեր երկրներում։ Բնականաբար մի հաստատ բան կա, որ ժամանակավոր կառավարությունը, որը պիտի լինի ազգային համաձայնության կառավարություն, ճգնաժամային կառավարություն, անոն ինչ ուզում եք դրեք, պետք է ձևավորեն ժողովրդի կողմից վստահություն ունեցող մարդիկ։ Հետևաբար ժողովուրդը թող գա այս հրապարակ, անուներ տա և ասի, մենք կամ հնչեցնենք անուներ և ինքը իր համաձայնությունը տա։ Մենք ունեինք աշխարհաժողով հնում, հիշում եք, անգամ արքաները, որպեսզի որևէ ճիշտ որոշում կայացնեն, երբ որ երկրի ճակատագրին էր որոշում, հրապարակավ աշխարհաժողով էին հրավիրում և յուրաքանչյուր ոք իրավունք ուներ և գնալու և իր խոսն ասելու որոշում կայացնելու։ Եկեք մի օր աշխարհաժողով անենք, կոչենք դա ազգաժողով, աշխարհաժողով, այստեղ լցվենք և հենց այդպես ասենք, ուրեմն ինչ ենք պահանջում, այս մարդիկ հեռանում են ասպարեզից,
Այս մարդիկ առաջիկա ընտրություններին չեն մասնակցում։ Ես նորից եմ ասում, առաջինը թողի մանունը տան։ Կխոնարհվեմ ծնկաչոք իմ ժողովրդի առջև և կգնամ տուն։ Ես խոստանում եմ դա։ Եվ որ կգանք ասեմ, որ դու ես մեզ խանգարում, ես կհեռանամ։ Մյուսին կասեք, չեն հեռանա, կստիպեք հեռանալ։ Եթե այստեղ ժողովուրդ լսված լինի, ով պիտի հանդգնի, որ ժողովրդի կարծիք, դուք գիտեք, որ բոլորը միայն ժողովրդի այդ լծված, այսինքն շատ ժողովրդին է ենթարկվում, եւ բոլորը նրանից են վախենում։ Հետևաբար մենք մեր միջի վախերը պիտի հաղթարենք, դուրս գանք մեր ճակատագրին տեր կանգնեք, տեսեք, ես չեմ ասում հայրենիքին, ես ասում եմ ձեր ճակատագրին տեր կանգնեք, որովհետեւ ի վերջո ձեր երեխաների ճակատագիրն է դա։ Որովհետեւ ի վերջո, եթե այսպես մնա երկիրը, հաջորդ պատերազմ անխուսափելի է։ Եվ ձեր երեխաներն են գնալու այդ պատերազմ։ Դուրս եկեք, տեր կանգնեք, երկիրը հանենք այս վիճակից, երկրի անվտանգությունը ապահովենք, գոնե կանգնեցնենք այս ցնցումներից, հիմա մեր երկիրը նման է ցնցումների մեջ գտնվող մարդու, չգիտեմ, ինչ ուզում եք, գնացք ինչ ուզում եք ասել, պետք է պարզապես կանգնեցնել սա և հստակ այն ձեռքից բռնած քայլերով հանել իրեն այդ վիճակից։ Դա հնարավոր է, դա բոլորն են հասկանում, որ հնարավոր է։ Բայց հնարավոր է մեկ դեպքում, եթե յուրաքանչյուր մարդ իրեն պատասխանատու համարի և Տերը համարի։ Ինչու եք ձեր ձայնը թողել ինձ կամ մյուսին, եկեք ձեր ձայնին Տեր կանգնեք և ես գիտեմ, որ դուք հավվել եք, ես գիտեմ, որ դուք հիասթափվել եք, ես գիտեմ, որ ասում եք այլևս անհնար է, անհնարին ոչինչ չկա։ Ինձ համար Նժդեհի խոսքերը առաջնորդող են եղել միշտ, չկա, չեմ կարող, կա, չեմ ուզում, դուրս բերեք ձեզ այդ անկարող վիճակից։ Ի վերջո իրեն հարգող յուրաքանչյուր մարդ չի կարող ասել ես անկարող եմ։ Ընդառաջ ժամանակավոր կառավարության մասին եք խոսում, 44-օրյա պատերազմից հետո, երբ ընդդիմությունը դուրս եկավ, էլի ժամանակավոր կառավարության մասին էր խոսում և այդ ծրագիրը չաշխատեց։ Ինչու եք կարծում, որ հիմա կստանա։ Ոչ, եկեք ճիշտ ենք, ոչ թե ժամանակավոր կառավարությունը չաշխատեց, այլ առաջարկը, որովհետև ովքեր էին առաջարկում, դրա համար չաշխատեց։ Չէ, ժողովուրդը տեսավ, որ մարդիկ են եկել, որոնք եղել են իշխանության և ճիշտ չեմ վարել այդ իշխանությունը, դրա համար էլ չաշխատեց։ Ես դրա համար եմ ասում, եկեք այս լսրեք այս հրապարակը և վստահելի անցյալում մաքուր, մաքուր անցյալ ունեցող, մենք երիտասարդներ ունենք, որոնց ուղղակի յուրաքանչյուր պետություն կերազի, որ իրենց հիմա կառավարությունում լինենք, այդ մասնագետներին տանք, մասնագետներին, ով կլինի վարչապետ, անգամ ասում են, չէ ով է լինել, ով կլինի վարչապետը, նա կատարողը կլինի այդ խորհրդի։ Ի վերջո, վարչապետը միայն վարչապետը թող ընդամենը կատարողը լինի։ Եթե ուզում եք իմանալ, իրականում վարչապետը հենց կատարող պիտի լինի։ Այս պահին գործող վարչապետը բռնազավթել է իշխանությունը և կատարել է տալիս բոլորին, ժողովրդից սկսած, սահմանադրական դատարանով ու չգիտեմ ազգային ժողովով ու մյուս բոլորը։ Երեք իշխանական օղակները հիմա ենթարկվում են մեկ մարդու։ Մենք դա հողականատես տեսնում ենք, գիտեք, անցել է լռելու ժամանակը, մենք շատ ենք լռել, շատ-շատ ենք լռել, փոքր մեղքերի դեմ լռել ենք, մյուսի դեմ լռել ենք, իրար հետ ենք խոսացել, ես ինչ են անում, ինչ են անում, այլ ժամանակ չկա լռելու։ Հիմա մենք պիտի հստակ ասենք, որ մենք ենք մեղավոր նաև, որովհետև լռել ենք։ Այո, ես իմ մեղքը խոստովանում եմ, որովհետև երկար տարիներ, չնայած ես միշտ լրագրող եղել եմ, իմ վարած հաղորդումները բոլորը պահպանված են, կարելի է ցույց տալ, բայց ես ինձ վրա էլ եմ վերցնում, ես բոլորի մեղքն եմ ինձ վրա վերցնում, հասկանում եք։ Եվ վերադառնամ ձեր հարցին, այդ կառավարությունը, երբ որ կլինի հենց ժողովրդի համաձայնությամբ ընտրված մարդկանցից, որոնք պիտի նաև հայտարարեն, որ իրենք, երբ որ կհանենք այս վիճակից, կփոխենք սահմանադրությունը, որը կարվել էր անձնական տվյալներով, կփոխենք ընտրական օրենքը, որ մեզ հնարավորություն տրվի ճիշտ ընտրություն կազմակերպել, և ամենակարևորը, որևէ ուժին ձեռքին չի լինի պետական ապարատը, որ իր 40%-ը նորից ընտրի, 40% մշտապես պետական միայն պետական ուղակի լծակներով ընտրություն է կատարվում։ Սա արդեն բացահայտ է։ Եվ որ ուժին էլ 40%-ը հարկադրաբար ընտրի, նա պարզ չի, որ կընտրվի։ Հետևաբար պետք է բոլոր միջոցները խառնել, որպեսզի որևէ մի քաղաքական ուժի ձեռքին չլինի իշխանություն։ Դա պիտի լինի ազգային համաձայնության և մասնագետների կառավարություն, ընդ որում, որոնք
ովքեր որ այդ որոշակի կարժանքետում աշխատեն, իրենք պիտի ասեն, որ մենք չեն մասնակցել ընտրություններին, որպեսզի նաև հավատա ժողովուրդ հասկանում եք, սա միակ տարբերակն է, որ մենք փակենք բոլոր կեղծիքների ճանապարհը եւ առաջին անգամ, շեշտում եմ, առաջին անգամ մեր երկրի պատմության մեջ գնանք արդար ընտրությունների։ Հիմա դուք ինձ կարող եք ասել, Նիկոլ Փաշինյանն էլ արդար ընտրվեց։ Այն այո, ծմրանը դեկտեմբերն էր, չէ՞։ Ժողովուրդը խապված էր, այո, գնացինք ընտրությունների, բայց խապված էր ինքը եւ հիմա ակնառու տեսնում ենք դա։ Միգուցե վտանգի գիտակցության պակաս կա մարդկանց։ Ինչ վտանգի։ Էլ ինչ վտանգի։ Մենք հիմա այնպիսի վտանգի մեջ ենք, ինչ է այդ անվտանգ, հիմա մենք լուծել ենք մեր անվտանգության խնդիրը։ 70 մտեք պաշտպանության նախարարության կայքից եւ տեսեք, 70 պետական պաշտպանության մեր բանակի գույք համված է վաճառքի, որոնց մեջ նաեւ զորամաս էր։ Տեղակել չի հանրությունը։ Փաշինյանը ինչ ուզում անում է, տակից զորացրվում է, զորացրվել են զորամասեր, կրճատվել է բանակի թիվը, ինքը հայտարարել չէ, որ լինելու է սահմանապահորժ միայն, բանակ չենք ունենալու։ Կա որևէ հայ, որը պատկերացնում է իր գոյությունը առանց բանակի։ Ես պարզ հստակ հարց եմ տալիս, բարդը բանակը վերացնում է, դուք պատկերացնում եք, եթե հիմա այդ զորամասերը վաճառվում են, հետո մեզ վրա ինչ են նստելու այդ զորամասերը։ Մենք մի անգամ տեսել ենք, չէ, հետ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակից սեփականաշնորման աղի տալի հետևանքները։ Հիմա նույն բանն է կատարվում, հետո ինչպես ենք նորից այդ զորամասերը կառուցելու, նա կառուցելու, նա կառուցելու։ Սրանք հարցեր են, որ յուրաքանչյուր մեկը կարող է ինքը իրեն տալ եւ ինքն էլ գտնի պատասխանը։ Ես էստեղ հանճար չեմ, որ այդ պատասխանները տամ։ Այնքան ակնառու է, ինչպես է հիմա այս պահին երկիրը քանդվում եւ երկիրը տարվում ամենավտանգավոր վիճակի։ Ունես ցանկացած երկրի ամենավտանգավոր վիճակն ինչ է, որ դու բանակ չունես։ Հիմա ձեր բանակը վերացնում են, ժողովուրդ գոնե հանուն բանակի դուրս կգաք ձեզ պաշտպանելու։ Բանակնի վերջո, ինչը, ցանկացած ազգ ինքը իր բանակն է։ Այդ բանակը ձեր զավակներն են, չէ՞, որոնք զենք ունեն ընդհանրապես։ Այսինքն դուք վստահում եք, որ վաղը միայն սահմանապահով դուք կարողանալու եք Թուրքի դեմ նառնել։ Ես միշտ, երբ որ գնում էի բանակ այցերի, մեր զինվորներին այցերի, երբ որ ինքին հարց էին տալիս, ախր ինչու ծառայենք, երբ որ հարուստների տղաները չեն ծառայում։ Գիտեք, այդ հարցը միշտ կախված է եղել, եւ պատերազմն էլ միշտ սրբագրում է դա, որտեղ պատերազմում եթե գտնեք մեկին, որ այդպես ճանաչված հարուստի որդի է, ապա ես ներողություն կխնդրեմ։ Ես միշտ ինձ ասում էի, հիմա քո կարծիքով ձեր կարծիքով ձեր մաման կամ քույր ինչ են անում, ասում դեր ծիծաղում էին, ասում ճաշ են եփում կամ հարթուկ են անում, ասում եւ քանի րոպեն մեկ են վազում ռմբապաստարան, որպեսզի փրկվեն վերևում թռչող ճշնամական ինքնաթիռի ռմբակոծությունից, ծիծաղում էին, ասում են ոչ մի րոպե, ասում հիմա սիրած աղջիկ ունեք, ձեր սիրած աղջիկը հիմա ուսանող է, թե ինչ է, որ գնում է դուրս, քանի վարկյանը մեկ է հետ նայում, որ հետևից հոթուրք չի քալում, իրեն հոչի գողանա կամ ինչ-որ մի բան անի, ասում են դե ոչ մի, ասում հիմա հասկացաք ինչի համար եք ծառայում, ինչու եմ ես բանակ պետք, երեխեք ջան մի նեղվեք, իսկ այն տղան, որը չի եկել բանակ ծառայելու, իր սիրած աղջիկան, իր մորը, իր քրոջը տվել է, ասել է ախպեր ջան, 2 տարի կպաշտպանես, ես զբաղվեմ, խախտեմ, էլի։ Հիմա դուք որոշեք, դուք որ տղան եք։ Դուք ունեք պատիվ, որ պաշտպանեք, պահեք ձեր երկիրը, ձեր մորը, ձեր քրոջը, ձեր սիրած աղջիկան։ Եթե ունեք պատիվ, ուրեմն վայելեք այս 2 տարին։ Որտեւ ի վերջո ցանկացած տղամարդ իր ամբողջ կյանքում ամենաշատը խոսում է բանակային կյանքից։ Հետևաբար կարելի է եզրակացնել, որ դա իր պատվարժանության, իր կայացման ամենակարևոր 2 տարին են։ Եվ բանակը նաև այս առումով, հետևաբար ազգի ամբողջության կայացման ամենակարևոր գործոնն է։ Եթե դու բանակ չունես, ապա դու ամեն օր վտանգված ես վերանալու որպես ազգ։ Կմնաս ժողովուրդ, կապրես Թուրքի հետ, ադրբեջանցու հետ, չգիտեմ ինչի հետ, որպես ժողովուրդ գոյ, որպես կապրես, բայց որպես ազգ, որը իրավունք ունի իր մշակույթը ունենալ, 100 տարի առաջվա Հայաստանի վիճակը յուրաքանչյուր գրագետ մարդ գիտի, դա է կուզում նորից վերադառնա, որ թուրքը, չգիտեմ, ով ուզում է լինի, թուրքը լինի, ռուսը լինի, ամերիկացին լինի, իրանցին լինի, որոշի, որ մենք հայկական դպրոց ունենանք, թե չունենանք, չգիտեմ, մի խոսքով հասկանում եք, չէ ինչ եմ ասում, կարծում եմ բոլորն են հասկանում ինչ եմ ասում, չի կարելի վերադառնալ անցյալ։ Մենք դա թերթել ենք արդեն, մենք այդ դաժան օրերը տեսել ենք։ Հիմա պետք է դուք 3 բուհերի մոտ իրազեկման ակցիա արեցիք, ունենք արդյունքներ, կարող ենք այսպես խոսել։ Գիտեք, ոչինչ անարդյունք չի լինում։ Մենք պիտի ծեսով հավաքվում։ Գուցե ուսանողների 1000-ից 3-ը ընդամենը
ծրագրեցին մեզ եւ ազդվեցին, բայց այդ 3-ից է գոյանալու 3000-ը եւ 30000-ը եւ 3 միլիոնը, հա։ Մենք պիտի, մենք ինչու, մենք հայտարարեցինք, չէ՞, առաջին օրը մենք դուրս ենք գալիս պայքարի եւ չենք վերադառնալու տուն, մինչեւ որ այս խնդիրը չլուծենք։ Այս խնդիրը միայն Նիկոլ Փաշինյան պրոբլեմը չէ, այսօր այո, ամբողջ ազգը ունի մեկ պրոբլեմ, դա կոչվում է Նիկոլ Փաշինյան, բայց խնդիրը նաև նրան հեռացնելուց հետո երկիրը ինչպիսի համակարգի վերել, կառավարական համակարգ։ Մենք շատերն են հենց այդ հարցը տալիս, մարդկանցից շատերը հարցնում են, որ այո, հասակ օրինակ նրան, որ իշխանությունը գնաց, հետո ինչ ծրագիր ունենք, ում շուրջ պիտի համակարգենք։ Մենք հայտարարել ենք համակարգիտ, ախր այդ ում շուրջը շատ սխալ է։ Մենք ասել ենք, չէ, երբ որ կստեղծվի այդ ճգնաժամային կառավարությունը, ինչ որ մեկին այդ մաքուր անցյալ վստահելի ժողովուրդը թողա իր վստահելի անձած ասի ով է, վստահելի անձածից կդնեն։ Ժողովուրդը պիտի հասկանա, որ ցանկացած վարչապետ, նախագահ իր ազգի, ժողովրդի իր ազգի, պետության ծառան է։ Նա պիտի ընդամենը մասնագետների կարծիքները ստորագրի եւ որոշում կայացնի։ Հիմա հաստատ կգտնվի այդքան խելացի մարդկանց մեջ մեկը, որին վարչապետ կառաջարկել։ Ում ուզում է Արման Թաթոյանին է հավատում, իրեն առաջարկեք, հիմա այդպես շատ է գտնվում, որ ինքն է վստահել։ Նշում են, այո։ Ում ուզում եք ընտրեք, ուզում եք լրիվ անծանոթ մեկին ընտրեք։ Համակարգը ճիշտ պետք է ստեղծվի, որպեսզի վարչապետը չկարողանա իր ցանկությամբ որոշում ներկայացնել։ Այսինքն ինքը պիտի լինի ընդամենը այդ խորհրդի որոշումները ընդունող, հաստատող եւ հասկանում է։ Եվ դրանից հետո արդեն շատ կարճ է տևելու, չէ՞, 1-1.5 տարի հետո մենք կգնանք ընտրությունների, թող ժողովուրդը ամենակարևորը փոխել սահմանադրությունը, այս հայտարար սահմանադրությունը եւ փոխել ընտրական օրենսգիրքը։ Դրանից հետո գնացեք ընտրությունների, ում ուզում եք ընտրեք։ Եթե էլի սխալ կընտրենք, մենք կհասկանանք, որ այս հասարակությունը միայն սխալվում է, ի վիճակի չենք արդեն։ Իսկ այսօր ծրագրի մասին խոսեք, ինչ որ ծրագրերն եք։ Այսօր մենք երեկոյան 8-ին ենք գրավիրել եւ սովորական էլի մարդիկ են ցանկություն հայտնել, որ խոսեն, իրենք կխոսեն հանրության հետ։ Մեր ավելի կարևոր ծրագիրը վաղն է, վաղ առավոտից, նախ ես ասեմ, որ Հայասպետ դպրոցը կազմակերպում է բաց դաս ծիծեռնակաբերդից մինչև Հանրապետության հրապարակ։ Մենք մեր աշակերտներով, քանի որ ցեղասպանության օրը ապրիլի 24-ին շատ մարդ է գնում եւ այդ փոքրիկները տանջվում են քայլելով, բան մենք որոշեցինք 2 օր առաջ առավոտյան 1 ժամ ցեղասպանության ներված դաս ենք անում, որը մասնագիտական, օրինակ մաթեմատիկայի դասը ես հանձնարարել եմ, որ հանեն թվեր, ասենք ինչքան վնասներ է կրել հայ ազգը ցեղասպանության հետևանքով, եւ նյութական, եւ մարդկային, եւ հոգեոր, հա, այսինքն մասնագիտական պիտի լինեն, սա էլ է շատ հետաքրքիր, երեխաներին շատ հետաքրքրեց դա։ Հետո մենք գնալու ենք ժամը 10-ին, 10:30-ից այդպես կլինենք ծիծեռնակաբերդում, մեր խոնարհումը կբերենք, ծաղիկներ կդնենք, այնտեղից երթով կքայլենք դեպի Հանրապետության հրապարակ։ Աշակերտների ձեռքերին փոքրիկներին ծաղիկները լինելու, մեծերի ձեռքերին լինելու են մոտ 150-200 ցեղասպանության մասին գրված գիրք, որոնք անհերքելի ապացույցն են այն եղելության, որ այսօր փորձում են մոռացության տալ, որից այսօր փորձում են հրաժարվել։ Մենք դրանք որպես վկաներ պատմության եւ որ ստորագրության պատմությունը չի ճնջի, այս գրքերը բերելու ենք, նվիրել ենք մեր արտաքին գործերի նախարարությանը, երեխաները կգնան, մենք մեծերով այդ գրքերը այդպես կտանենք, առաջարկենք, որ բերել ենք ձեզ, որ կարդաք եւ հասկանաք, որ այս ամեն ինչը, որում դրանք ոչ միայն հայերի գրածներ են, այնտեղ սև գիրք կա, որը աշխարհի բոլոր մարդկանց, ով ինչ գրել է այդ ցեղասպանության մասին, այդ գրքում զետեղված է։ Նվիրելու ենք արտաքին գործերի նախարարությանը եւ վերադառնալու ենք դպրոց։ Հետո երեկոյան արդեն երեք ձեր ակցիաներ էր, չէ՞, ակցիաներից մեկը հենց արտաքին գործերի նախարարության դիմումացել։ Ինչու՞ մենք գիտենք, որ այսօր հետ եք շարունակում աշխատել։ Դե բարձի, որտեղ այսօր արտաքին գործերի նախարարությունն է կատարում առաջին հանձնարարականները վարչապետի եւ որոշում մեր արտաքին հարաբերությունները, որոնք մենք գիտենք, որ այսօր մեր երկրպիճակատագիրը ներսում չի որոշվում, դրսում է որոշվում, հետևաբար այդ նախարարությունը այսօր առաջնային դեր ունի եւ ընդհանրապես դերը միշտ էլ կարեւոր է եղել, բայց այսօր իրենք բառացիորեն ներսի ցանկությունները երազանքները իրականացնողը չեն, այդ գիծը պահողը չեն, մեր դարավոր, մեր ազգային շահերի նպատակների պահողը չեն, եւ մենք իրենց հորդորում ենք, որ գոնե աշխատակիցները չանեն դա։ Տիկինտոնյան, ես գիտեմ, որ սովածների ծնողների շատերի հետ եք դուք անդմեջ կապի մեջ,
չեն պատրաստվում նրանք էլ դուրս գալ ձեր կողքից, մի մասը այստեղ են, նրանցից մի մասը մշտապես այստեղ է մեզ հետ, հիմա էլ այստեղ նստած կան, գիտեք, ամեն մարդ մի հոգեվիճակում է, եւ հիմա կան մարդիկ, որոնք կոտրվել են, մտածում են իրենց որդիներին կողք չեն բերել, կորցրել են իրենց, եւ դա շատ լավ հաշվարկված է, որ այդքան մարդ կմնա կորստի ցավի տակ եւ ուշ չի գտնի պայքարի, ի վերջո ում երեխաները գնացին պայքարի, նրանք ովքեր իրենք պայքարող էին, իմ զավակ այդպիսին չէ լինի, եթե ես այդպիսին չլինեի, չէ պայքարող չլինեի, եթե բաբար մենք եթե չենք դուրս գալիս հրապարակ, մենք դավում ենք մեր զավակներին, իրենց պայքարին ենք դավում, ես բոլորին կոչ եմ անում, բայց ես որևէ մեկին չեմ մեղադրում, եթե դուրս չի գալիս, դուրս չեն գա, մենակ կտամ իմ կռիվը, ի վերջո գիտեք, մեր կյանքը, մեր գոնե զոհվածների ծնողների կյանքը, այլևս կյանք չէ, սա առապանք է միայն, իրենք ինձ շատ լավ են հասկանում, մենք ամեն առավոտյան արթնանալիս հանիցում ենք, որ նորից լույս բացվեց, եւ երուկան քնում ենք հույսով, որ կավարտվի այս մղձավանջը, եւ եթե մենք այսպես, մենք դատապարտված ենք պարզապես ապրելու, եւ եթե դատապարտված ենք, ուրեմն մենք պիտի մեր զավակներին ինչ-որ բանով օգնենք, այնտեղ, այսինքն մեր զավակների պայքարը եւ զոհաբերության նպատակը թողնել, որ այս մարդիկ առվոչիչ դարձնեն, դա նշանակում ենք ուղղակի մեր զավակներին դավաճանել ենք, ես չեմ կարող դա անել, ես եմ իմ որդուն մեծ աշխել այդպիսին դարձրել, բայց ես ո՞նց կարող եմ հետ կանգնել այդ պայքարից, ես դա ընդունակ չեմ հասկանալու, շատ շնորհակալ եմ։